Հայրենիքսբյուրգ, Հայրենիքսբյուրգ, չգիտեի, որ Զարեսինանյանը թախանձագիր խնդրում է, թախանձագիր խնդրող հանձնակատարը Սփյուռքի պետք է ուղեղով աշխատեր, ոչ թե նեղ անձնական ամբիցիաներով Փաշինյանական եւ հավուր պատշաճի փորձեր անցնող ամիսներին կազմակերպել Հայրենիքսբյուրգ համաժողովը։ Գիտեք, գագաթա ժողովը ասածը սրանց մոտ ամեն ինչը աննախադեպ է, անգամ Սփյուռքից անհատների մասնակցությամբ համաժողովը հավաքը պատկերացնում են գագաթա ժողով։ Այդ իրականում շատ խորքային հարց է։ 2018 թվականից սկսած իշխանության գալուց հետո այս քաղաքական ուժը եւ Փաշինյանը առաջին իսկ օրվանից փորձեցին վնաս հասցնել բոլոր համահայկական կառույցներին, պետական համակարգի բոլոր կառույցներին։ Հիշեք առաջին հարվածները՝ հայ առաքելական եկեղեցի, ավանդական կուսակցություններ, հատկապես հայոց զինված ուժեր, Սփյուռք, հայտարարեցին, որ Սփյուռքի հետ նրանք անհատական անհատապես են աշխատելու, եւ առաջին իսկ օրվանից փորձեցին անհատներով ձևավորել Հայաստան-Սփյուռք հարաբերությունները, որը ի սկզբանե հայտնի է, որ ձախողվելու է։ Այս 4 տարվա քաղաքականությունը, պատերազմից հետո Հայաստան հիմնադրամի այդ խայտառակ փողերի մսխումը, իրավական գնահատական չեն տալիս, չեմ ասում յուրացումը, Սփյուռքի հիասթափություն եւ այլն եւ այլն, եկավ հանգես նաեւ Սփյուռքի ամենաակտիվ գործիչներից մի քանիսի, ամենակարևորը Մուրադ Փափազյանի դաշնակցությամբ բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանի Ֆրանսիա համայնքի կարևոր ներկայացի Հայաստան մուտք արգելելուն, եւ այդ փլուզման քաղաքականության մեջ էր, որ այս օրերին գումարվելիք այդ Հայրենիքսբյուրգ համաժողովը, ասեմ, կամ աշխատաժողովը կազմակերպել է անհատական հրավերներով։ Զարես Սինանյանը ճիշտ չի ասում, հանրային հեռուստաընկերության եթերում էլ ճիշտ չի ասում, եթե չասեմ, ստում է, որևէ համահայկական կառույց, կոնկրետ հայ եղափոխական դաշնակցություն պաշտոնապես որևէ հրավեր չի ստացել։ Եթե նրանց թվում է, որ անհատ դաշնակցականների այստեղ, այնտեղ կարող են հրավեր տալ եւ դա ձևակերպել որպես դաշնակցության ուղղված հրավեր կամ ուղեկից կազմակերպությունների, չարաչար սխալվում են։ Ով Զարես Սինանյան շատ լավ գիտի դաշնակցության կազմակերպությունը։ Նորից եմ կրկնում, Սփյուռքի դեմ այդ քանդիչ գործողությունները տարբեր համայնքներում անցնող 4 տարիներին փորձերը ձևավորել նոր կազմակերպություններ, նոր կառույցներ, որոնք ամեն անգամ ձախողվում էին, հենվել Սփյուռքում եւ ազգային կառույցներում իշխանություն չունեցող, հեղինակություն չունեցող անհատների վրա հանգեցնելու է սրան։ Այսպիսի խայտառակություն ցավոք սրտի այս մեր երկրի վերջին 4 տարիների խայտառակությունների շարքն է, երբ ամենայն հայոց կաթողիկոս, մեծի տան ընկիլիկո կաթողիկոս պաշտոնապես հրաժարվում են Հայաստան Սփյուռք ինչ-որ համաժողովի մասնակցել։ Պարակտումը խորանում է, անդադար իշխանությունը փորձում է ճակեր առաջացնել Սփյուռքում, բայց գիտեք, Սփյուռքի դեմ տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ այդ թվում Մուրադ Փափազյան եւ Փափազյան ընտանիքի աշխատել է հզոր պետություն Թուրքիան։ Սկսած ահաբեկչական փորձերից, օրինակ Մուրադ Փափազյանի հոր դեմ, վերջերս միլիոնավոր դոլարներ ծախսելով ամբողջ իրենց պետական համակարգը, չեն հաջողել։ Այս իշխանությունը հատկապես չի հաջողել։